168-ը եմի զրուցակիցն է Պետտումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը։ Հարց. Պարոն Զատուլին, Հայաստանի վարչապետ Փաշինյանն Ինտերֆաքսին տված հարցազրույցում ընդունելի համարեց ռուս խաղաղապահների մուտքը Ղարաբաղյան հակամարտության կոտի։ Ադրբեջանի նախագահը ևս դեմ չէ խաղաղապահների տեղակայմանը, բայց նշում է, որ այդպիսի առաքելություն կարող է գործել միայն իր առաջ քաշած պայմանների շրջանակում։ Որն է ձեր դիրքորոշումն ընդհանրապես Արցախում խաղաղապահ ուժերի վերաբերյալ և ինչպես է գնահատում կողմերի դիրքորոշումները։ Պատասխան. Ես կարծում եմ, որ դա ոչ միայն հնարավոր, այլև անհրաժեշտ է։ Սակայն այդ անհրաժեշտության համար դեռ խոչընդոտներ կան, անորոշություն և չկողմնորոշվածություն, ինչ է նշանակում Ադրբեջանի պայմաններով։ Եթե խաղաղապահները միայն Ադրբեջանի պայմաններով են լինելու, ապա քիչ հավանական է, որ հայկական կողմը դրան համաձայնի։ Խաղաղապահները կարող են այդ գոտում հայտնվել այն դեպքում, երբ նրանց կհրավիրեն երկու կողմերը, և թվում է, թե դրա համար խոչընդոտներ չկան, եթե դատենք Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների պաշտոնական հայտարարություններից, բայց ինչ-որ բան ինձ հուշում է, որ Ալիևը կարող է ձևակերպել այնպիսի պայմաններ ռուս խաղաղապահների ներկայության համար, որոնք կարող են մեր և Հայաստանի համար անընդունելի լինել, ուստի համոզվածություն, որ դա անպայմանորեն կիրականանա, այս պահի դրությամբ չունեմ, պարզաբանեմ, որ խաղաղապահները խաղաղություն չեն հաստատում, նրանք ֆիքսում են հրադադարը և հետևում են, որպեսզի այդ հրադադարը չխախտվի։ Նախնական փուլում ամեն դեպքում երկու կողմերը պետք է հանգեն ինչ-որ կոմպրոմիսի։ Հակամարտության գոտու ներկայիս առանձնահատկությունը կայանում է նրանում, որ իմ կարծիքով Հայաստանն իր կողմից կոմպրոմիսը չի բացառում, իսկ այն, ինչն ինձ է հայտնի, որ ներկայումս Ադրբեջանն առաջարկում է, ոչ մի կոմպրոմիս չէ, այլ փորձ է հրադադարի դիմաց ապահովել սեփական շահերը ողջ ծավալով և փաստորեն հասնել Արցախի ոչնչացման։ Ահա այսպիսին է իմ կարծիքով այսօր ադրբեջանական կողմի դիրքորոշումը։ Հարց. Երբ կողմերը բացառում են բանակցությունը նշելով, որ խոսելու ոչինչ չկա, խաղաղապահների հարցում ունեն տարաձայնություններ, ինչպես հասնել հրադադարի։ Պատասխան. Կարծում եմ, որ միայն ճնշումը մեծացնելով հակամարտության կողմերի նկատմամբ, որպիսի պարտադրեն նրանց խաղաղության, թե ինչ տեսակի ճնշում կարող է լինել, ես թողնում եմ այն մարդկանց դատողությանը, ովքեր անմիջականորեն մասնակցում են բանակցություններին։ Մենք գիտենք, որ պատերազմը դադարեցնելու վերաբերյալ կարծիք, որ այսպես չի կարելի լուծել երկարաձգված հակամարտությունը, արտահայտվել է Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախագահների տարածած հայտարարությունում, ինչպես նաև Պուտինը ևս ասաց, որ չնայած այն հանգամանքին, որ հակամարտությունը չի կարգավորվել վերջին գոնե 26 տարիների ընթացքում հրադադարի հաստատման համաձայնագրերից հետո, դա դեռ հիմք է վառիթ չէ ռազմական գործողություններ սկսելու և միմյանց բնաջնջելու համար։ Ինձ թվում է, Թուրքիան, որը վերջին շրջանում բազմաթիվ բարեր է արտաբերել Ադրբեջանի կողմից պատերազմի արդարացիության վերաբերյալ, կարող էր դրա փոխարեն նայել հայելու մեջ և պատասխանել հետևյալ հարցին. Իսկ ինչը 74 թվականից օկուպացված Հյուսիսային Կիպրոսը? Գոյություն ունի Հյուսիսային Կիպրոսի Թուրքական Հանրապետություն, որը բացի Թուրքիայից որևէ երկիր չի ճանաչել, և այս տեսանկյունից այս հակամարտության շարունակականությունն ուշագրավ է, քանի որ ախտորոշված և հստակեցված են կարգավորման սկզբունքները, կան ՄԱԿ-ի և մի շարք այլ բանաձևեր, պահանջներ թուրքական զորքերի դուրսբերման մասին կղզու տարածքից, սակայն դա շարունակվում է արդեն ոչ թե 26 տարի, ինչպես Ղարաբաղի դեպքում, այլ 46 տարի, և չի հարուցում տագնապներ ու մտահոգություններ Թուրքիայում, որը շարունակում է ընդունել անջատողականներին կղզու հյուսիսում։ Հարց. Խոսեցիք ճնշումների մասին. Ինչ կարող է անել Մոսկվան, որպես Ադրբեջանի նկատմամբ ճնշում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ռուսաստանը բացի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրից, Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է և ՀԱՊԿ-ի շրջանակում գործընկերը։ Պատասխան. Ես 2 օր առաջ ասել եմ, որ ի թիվս այլ տարբերակների, որոնք կարող են դիտարկվել, որպիսի ամրապնդվի Ռուսաստանի կշիռն ու հեղինակությունը տարածաշրջանում, կդիտարկեի Հայաստանում ռուսական ռազմական խմբավորման ամրապնդումը։ Չգիտեմ, թե ինչ պատճառներով, բայց փորձեցին սա ներկայացնել որպես ռուսական զորքերի տեսանտային ծրագիր Ղարաբաղում, բայց իրականում ես նման բան չեմ ասել։ Ես առաջարկել եմ հանդես գալ Հայաստանի օթային արգելափակման թեմ, որն իրականացվում է բոլոր կողմերից, այդ թվում Վրաստանի և Իրանի, ինչպես նաև ցուցադրական կերպով ամրապնդել մեր դիրքերը Հայաստանում, որը պակաս կարևոր չէ հայ ժողովրդի ինքնազգացողության և համոզվածության համար, որ բոլորը շարունակելու են իրականացնել իրենց պարտավորությունները։ Հարց. Արցախի նախագահ Հրայք Հարությունյանը դիմել է Ռուսաստանի նախագահ Պուտինին, խնդրելով դադարեցնել ռազմական գործողությունները և նպաստել, որպեսզի քաղաքական գործընթաց սկսվի, ինչպես է սա գնահատում և ինչպես կարձագանքի Պուտինը։ Պատասխան.
Դա պաշտոնական թիմում է պաշտոնապես ճանաչված երկրի ղեկավարի կողմից եւ այլն։ Բնականաբար կուսումնասիրվի։ Ես չեմ կարող պատասխանել նախագահի ադմինիստրացիայի, առավել եւս նրա փոխարեն, եւ ասել թե կլինի անմիջական արձագանք թե չի լինի, բայց որ այն հաշվի կառնվի եւ այն որ հաշվի են առնվում ինչպես եւ մնացած բոլոր հայտարարությունները, չեմ կասկածում։ Հարց. Երեք նախագահ Պուտինը ասաց, որ գուցե պետք է փոքրինչ փոխել ԵԱՀԿ Միսկի խմբի ձևաչափը։ Ըստ ձեզ Թուրքիայի մասնակցությունը նկատի ունի, եւ որքանով դա կլինի կառուցողական եւ ընդունելի միջնորդություն, հաշվի առնելով Թուրքիայի ներկայիս ապակառուցողական դերակատարությունը։ Պատասխան. Ես ոչ մի կերպ չեմ ցանկանում հակասել նրան, ինչ մեր երկրի նախագահն է ասել։ Նա տեղի ունեցողի վերաբերյալ տիրապետում է տեղեկատվության ոչ միայն հրապարակային, այլև ոչ հրապարակային, ուստի ներկայումս թեում նկատի ունի չէի ցանկանա գուշակումներ անել։ Այո, իսկապես Ադրբեջանն ակտիվորեն առաջ է մղում Թուրքիայի ներգրավման հարցը, ԵԱՀԿ Մինսկի ակտիվ խումբ։ Թուրքիան արդեն ԵԱՀԿ Մինսկի խմբի երկիր է, նա պարզապես համանախագահ չէ։ Հրադադարի համաձայնագրից հետո տեղի ունեցած առաջին հանդիպման ժամանակ հաստատվել է համանախագահության ձևաչափը, որ հենց ԱՄՆ, Ֆրանսիան և Ռուսաստանն են պատասխանատու Մինսկի խմբի ղեկավարման համար, և նրանք էլ պետք է մնան համանախագահի դերում։ Ենթադրում եմ, որ դրա դեմ Ռուսաստանի նախագահը հաստատ հանդես չի եկել։ Ինչ վերաբերում է հավելյալ ջանքերին այլ երկրների հետ, ապա դրանք պետք է ողջունվեն։ Ես պարզապես կասկածում եմ, որ Թուրքիան, որն Ադրբեջանից առաջ է ասում ոչ հրադադարի բոլոր նախաձեռնություններին, քիչ հավանական է, որ հանգստություն կբերի ԵԱՀԿ Մինսկի խումբ։ Ոչ միայն Թուրքիայի ներկայիս պահվածքը, այլև բոլորին հայտնի մոտեցումը Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ խոչընդոտում է նրան օբյեկտիվ լինել։ Եթե Թուրքիան լիներ երկիր, որն ունակ է ընդունել ակնհայտվող ճաշխարի համար, օրինակ հայերի ցեղասպանությունն Օսմանյան կայսրությունում, ապա միգուցե դա այլ կերպ լիներ, բայց Թուրքիան ամեն անգամ ցույց է տալիս, որ չի ընդունում պատմական ճշմարտությունը 100-ամյա վաղեմության իրադարձությունների վերաբերյալ։ Ես չեմ հավատում, որ նման մոտեցում ցուցաբերելով անցյալի հանդեպ, ներկայումս Թուրքիան ունակ է իրեն դրսևորել ավելի օբյեկտիվ։